Ժողովուրդ ջան, կամ ձեր մոտ պարան գցեք բարձրանամ։ Այն դռնով չեմ մտնի ես։ Լուսամուտով էլ չեմ ուզում։ Մեր տերն ասում է, որ չեն թողնում կամ որևէ խնդրի։ Ո՞վ չի թողել։ Դե թույլտվություն պետք է արցնեն, բա մեղք էին։ Իջեք տեսնենք ձեզ։ Ապերեք։ Մեգաֆոնը տուր։ Մեգաֆոնը տուր։ Ժողովուրդ ջան, շատ սիրելի քրիստոնյաներ։ Մարդկանց հետ խոսում ենք, ինչ չեք գոռում։ Խաղաղեք։ Ինչ եք տեսնենք ձեզ։ Դժվար է։ Դե եկեք հան։ Ամեն ծեռնափայտով ասեմ։ Դե մի իջեք, մի իջեք, մի իջեք, մի իջեք։